Զորաբյանը հրաշալի մի արտահայտություն արեց, ասաց անգամ սատանան վախենում է քեզ տանի դժոք, որովհետև այնտեղ է խառնակություններ։ Կանես եւ դա իսկապես ճիշտ է ասում։ Այդ մարդը մեղավորել չգիտե կարգերի անջելը։ Բնութը ինքը քայլում է եւ մահաբերում։ Ինքը մահաբերն է եւ ամբողջ մի երկիր ընկավ այդ մահաբերի հետևից, բայց քասրալեզու մահաբերը եւ այդ քասրալեզու լինելը խաբեությամբ ուրեմն տանում է, բայց ասացի այսօր վերջերս էր, որ եկալ ինձ ասում է, ձախողել է բոլոր ոլորտները, ասացի ոչ, մի ոլորտ կա, որ անխատակ պահում է, դա պարգևավճարների ոլորտ։ Տեսեք, Նառան բղավում էր ծնողներին, ասում էր, դուք չհայտնվեք եմ վիճակում, բայց էլի տարավ, էլի 5000 ծնողի, հիմա այդտեղ 1000 վիրավոր, 500 500-ի մոտ մահ կա, չգիտեմ, էլի գերիներ կան անհայտ կորածներ, եթե այսպես երկու կողմից հաշեն մի 4-5 հազար, այ այդպես ծնողը։ Ոնց մյուսներին բացատրեք, խելքի եկեք, տանելու է ձեր երեխին, տանելու է։ Երկը տանելու։ Երկին էլա տանելու երեխին։ Բայց ես ասեմ, քաղաքական գործիչներ կան, որոնք այսպես են բացատրում, այստեղից ընթեւի անցումներ են եւ դրա հետ պայմանավորված խնդիրներ են առաջանում, ոչ, եթե քաղաքական միտք կա, եթե վերլուծական միտք կա, եթե որևէ բանը չի կարող առաջանալ, բայց քանի որ այդ քաղաքական միտքը գետնակարշ միտք կա, չի ապրում կենսավետություն, չունի, դրա համար էլ անկած զոհերի է տանում։ Մեզ համար այսօր պահապան միայն զինվորն է, այս զինվորը, ուրիշ որևէ բան չկա, սրանք քաղաքական միտք չունեն, պատեհապաշտներ են, այս պահականներ են, այդ պահի մեջ ինչ-որ բան անում են, ասում են, բայց չեղա։ Փորձադաշտը Հայաստանը, հայ ժողովուրդը եւ թվաբանություն, գնանք ասեն, էլի են գալու ասեն։ Այս իրոլի ծնողներ, չիմանաք ավարտվեց պատի, այն ժամանակ, որ 44 օրյան եկել էր, ես գիտեք, միևնույնն է, Վաճագանի հայնում եւ Վաճագանը գնալու էր կռվել, անցածը կներ, հետոն կներ, ինքը կռվել, ինքը այդ տեսակն էր, ես չեմ, ես ողջ չեմ կարող, եւ հպարտությունն ինչպես այդ ապուշնա ասում, չեմ ապրում, ես կարոտ եմ ապրում, իմ զավակին կարոտում եմ ուղակի, բայց ես մի բան ասեմ, ափսոսում եմ, որ այն մյուս ջահելները, որ նայում եմ, ինչ չքնաղներ են, տանելու է խմի դրանց արյունը եւ ասի գիտեք այս անցումը որ արեցինք սրա պատճառով եղավ եւ վախենալու են ասի որ առաջնորդը արեց դրսի Էրդողանը Պուտինը չգիտեմ այն Ամերիկայի Բայդենը այս ով արեց դա էլ է վախում վախում ասի որ պատերազմը մեր դեմ բոլոր այդ իշխանական ոլորտի մարդիկ եւ հիմա էլի ասենք կիսամիտք են մնացել հապկիցելն են չելնեն կնդեգցելն են Արա դուք ով եք որ բան որոշեք ելնեք դե չես ով աշխատեք դրե խափում եք ստից այս ժողովրդի դա ինտերնետ բան եք որոշում մտնեք հապ դες հարցրեցին մտնեք հապ դες մցրեցին հապ եւ հիմա էլ չեն հարցնելու դուք ուզում եք դե չեք հլա դուք այդքան չեք աճել դուք մենակ զոմբիներին եք կարող խափեք դուք որևէ հայ մարդու ազնված զարմ հայի չեք կարողացել խափել Ձեզ կապածները զոմբիներն են, որոնք ցավոք էլի, որոնք ժառանգները ցավոք էլի, այսպես գնում են, մոլորված հոտի պես գնում են։